Դուք դիտում եք առաջին լրատվականը, տաղավարում Արթուր Աղաբեկյանն է, բարև ձեզ։ Այս պահին տեսակապով զրուցելու եմ քաղաքագետ Հարություն Մկրտչյանի հետ, բարև ձեզ, շնորհակալ եմ մեզ միանալու համար։ Բարև ձեզ, ես եմ շնորհակալ Հարություն։ Ուզում եմ սկսենք վարչապետի երեկվա ուղերձից, կարծում եմ առանձնացրել եք առանցքային կարևոր կետերը, հիմնական քննարկումներն այսպիսին են երեկվանից, որ վարչապետն ասաց, որ Հայաստանի անկախությանն ու պետականությանը վտանգ է սպառնում եւ թե իշխանությունը եւ թե հասարակությունը պետք է դրան դիմադրեն։ Բայց եթե ամբողջ բովանդակությունն ենք վերլուծում, ապա ինչ է ասել վարչապետը։ Մոսկվան փորձում է մեր անկախությունը մեզանից խլել, համեցեք։ Իրականում շնորհակալություն նախ հրավերի համար։ Ցավում եմ, որ Հայաստանի Հանրապետության իշխանությունները ուշ արթնացան կամ գոնե հասարակությանը սրա մասին ուշ իրազեկեցին։ Սա process է, որը առնվազն իր տեսանելի մասը ցուցադրել է հայ հանրությանը 2020 թվականի 44-օրյա աղետալի պատերազմից հետո։ Բազմաթիվ փորձագետներ անընդհատ 2-3 տարի շարունակ հանրության շրջանում բարձրաձայնում աղաղակում էին այս մասին, որ Ռուսաստանի դաշնակցությունը խնդիր է դրել ուղղակի Հայաստանի Հանրապետությանը որպես պետություն պետականությունից զրկել։ Երբ որ ասում էինք, որ Ուկրաինայում ուկրաինացի ժողովուրդը կռվում է հետսովետական բոլոր պետությունների համար, մեզ ծաղրում էին։ Երբ որ ասում էինք, որ Ուկրաինական պետությունը այսօր Հայաստանի Հանրապետության նաև անկախության խնդիրն է ընդեղ լուծում, էլի ծաղրում էին։ Եկավ մի իրավիճակ, երբ որ այլևս հայ հանրությունից պահելու բան չկա և եկել է բարձրաձայն խոսելու ու իրերը իրենց անուններով կոչելու ժամանակը։ Հուսով եմ գոնե հիմա հայ հանրությունը կունենա բավարար խոհեմություն և տուրք չի տա գործակալական ցանցիային գործողություններին, որը գործի է դրել վերջին օրերին մայրաքաղաք Երևանի փողոցներում, ոչ թե բողոքի ակցիաներին է վերաբերվում, չակերտավոր բողոքի ակցիաների։ Իրականում այնտեղ որևէ բողոքի ակցիա չկա, խնդիրը մեկն է, առաջադրանքը մեկն է սպասարկող ուժերի, Հայաստանի Հանրապետության ներսում ստեղծել քաոսային մի իրավիճակ, որից կօգտվի արտաքին թշնամին, Ադրբեջանի Հանրապետությունը։ Տեղյակ ենք, որ Հայաստանի Հանրապետության սահմաններին դեռևս շարունակում են կուտակված մնալ ադրբեջանական զորքեր, եւ այս իրավիճակում խնդիր են դրել արտաքին ուժերը իրենց առաջ Հայաստանի Հանրապետությունից փոկելու Զանգեզուրի միջանցքով։ Մարդիկ, ովքեր հակառակը կասեն մեզ ձեզ, ուղղակի նրանք խապում են մեզ։ Կամ ծառայում են, նորից եմ կրկնում, Ռուսաստանի Դաշնության հարթակ ծառայություններին։ Աչալուրջը պետք լինել դուրս չտան այս նկարտումներին FSB-ի գործակալական ցանցի եւ որևէ պարագայում Հայաստանի Հանրապետության անկախության ու ինքնիշխանության գլխին կար չգցել։ Երեկ հանրահավաք կրկին տեղի ունեցավ, բայց սակավամարտ էր այն, արդյոք մասնակիցների մեծամասնությունը գիտակցել, հասկացել է, որ բողոքի այս գործողությունները ուղղորդվում են մեկ կենտրոնից և այլ նպատակ ունեն, սրան նաև միգուցե գումարվել է վարչապետի երեկվա ուղերձը։ Կարծում եմ, որ հանրության շրջանում մեր տարած աշխատանքը հանրության հետ առնվազն տալիս է իր պտուղները։ Շատ պարզ է, եթե սա լիներ ներքաղաքական ուզումներ, միգուցե ես ինքս էլ իբրև Հայաստանի Հանրապետության քաղաքացի ինչ որ մի պահի մտքի ծայրով անցներ գնալ տեսնել կամ առնվազն համացանցով հետևել, թե սյուժեն ինչ են ուզում։ Ես նորից եմ կրկնում, Ժողովուրդ ջան, սա ներքաղաքական ցնցումներ առաջացնելու և ներքաղաքական խնդիրներ լուծելու շարժում չէ։ Սա արդեն բացեի բաց հայտարարված Դմիտրի Մեդվեդևի այսպես թվիթերյան գրառման հիման վրա Երևանի փողոցներ լցված գործակալական ցանցի ներկայացուցիչներն են։ Լուստրացիա այդքան ծեծված լուստրացիա այդ թեման, հա, որ իշխանություններին խնդրում, պահանջում, օրդորում էին, որ իրականացնեն լուստրացիա, նրանք չէին իրականացնում։ Լավագույն լուստրացիան հիմա Հանրապետության հրապարակում հավաքված քաղաքացիներն են, մարդիկ, կազմակերպիչներն են։ Տեսեք և պատկերացրեք, թե ովքեր են Հայաստանի Հանրապետության դեմ տարիներ շարունակ գործել։
Martik, ովքեր մեկ ամիս առաջ Կոպերտինի գրասենյակում նստած, խոսքս Անդրանիկ Թևանյանին է վերաբերվում, հանձնարարականներ էին ստանում. Հիմա էլ մեզ սպառնում են, մեզ, ձեզ, բոլորիս, Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին սպառնում են, ասում են, եթե չգաք հրապարակ, 3 օրից Ադրբեջանը կհարձակվի Հայաստանի Հանրապետության վրա. Եթե չգաք հրապարակ, այ Հայաստանի Հանրապետությունը կփորձի անկախություն. Ինձ մի բան է հետաքրում, Հայաստանի Հանրապետության ուժային կառույցները մասնավորապես ազգային անվտանգության ծառայությունը ինչով զբաղված։ Ինչ են շատ-շատ նմանատիպ հայտարարություններ արած ապազգային ուժերը, այսօր Երևանի փողոցներում թափառում ճաղավանդակների հետևում հայտնվելու փոխարեն, սա էլ է հարց։ Իշխանությունը այո կոչ է անում, վարչապետը կոչ է անում, վարչապետը ուղերձով է դիմում, բայց կներեք, պարոն վարչապետ, երբ որ այդ ամեն ինչը չի արտացոլվում գործով, երբ որ ես կալանավորված չեմ տեսնում այդ գործակալական ցանցի կարկառուն ներկայացուցիչներին, առնվազն ինձ մոտ վստահություն չի ներշնչում նաև ձեր ուղերձը, այնպես որ այստեղ իշխանությունները ևս անելիքներ ունեն և կոշտ անելիքներ։ Ասել եմ ու հիմա էլ պնդում եմ, Հայաստանի Հանրապետության իշխանությունները պարտավոր են բիրտ ուժի կիրառման պես խաժամուժին, որը լցվել է Երևանի փողոցներ և անկախության ինքնիշխանության դեմ է պայքարում, Հայաստանի Հանրապետության եռագույնի և զինանշանի դեմ է պայքարում, պետք է բիրտ ուժի միջոցով իրենց տեղը նստեն։ Երբեք կողմնակից չեմ եղել ուժային դիրքերից Հայաստանի Հանրապետության ներսում ինչ-որ հանրահավաքներ ցրելու տարբերակին, բայց սա այդ դեպքը չէ, նորից եմ կրկնում, սա պետականության տակ դրված ռումբ է և որքան հնարավոր է շուտ պետք է ականազերծել պետականության դրված այս ականը։ Այդ մարդկանցից շատերն ասում են, որ պետք է ազատագրել Արցախը, փրկել, ինչպես։ Դե գիտեք, կներեք, էլի այդ մարդկանցից շատերը, որ ասում են պետք է ազատագրել Արցախը, ուր էին 44-օրյա պատերազմի ընթացքում։ Բա ինչ էին անում, երբ որ Հայաստանի Հանրապետությունում գույք պարկի դիմաց իրենց քաղաքական Հայրիկ Ռոբերտ Քոչարյանը, ով առաջին թիմ 1 մեղավորն է արցախցիների այսօրվա հայտնված արցախցիների իրավիճակի համար, ինչ էին անում նրան։ Ռոբերտ Քոչարյանի մոտ խորհրդականներ էին աշխատում, ծածկադմփոց էին անում Թալանը Հայաստանի Հանրապետության ներսում։ Եվ երբ երկրորդ Արցախը չեն փրկում Երևանում, Արցախը ժամանակ ունեին 3 տարի շարունակ, գոնե ես անընդհատ բարձրաձայնել եմ, Արցախ եք ուզում փրկել, Տիկնայք եւ Պարոնայք, հավաքեք ձեր իրերը եւ ուղևորվեք Լաչինի միջանցքով դեպի Արցախ։ Նույն Ռոբերտ Քոչարյան, Սերժ Սարգսյան զույգին, Արցախ եք ուզում փրկեք, գնայք 2020 թվականի պատերազմից հետո Արցախ, Ստեփանակերտի վերածննդի հրապարակում Սերժ Սարգսյանը թող կանգներ ու հայտարարեր, որ Իլհամ Ալիև Արցախը երբեք չի լինելու Ադրբեջանի կազմում, Երևանում առյուծ են կտրում, ինչքան կարելի է սա հանդուրժել։ Հիմա արցախցիները կգան, գալիս են, արդեն խմբերով գալիս են Հայաստանի Հանրապետության տարածք, հիմա արցախցիներն էլ կխոսեն, արցախցիներին էլ կլսեն, թե տեղում վերջին օրերին ռուս խաղաղապահների վերաբերմունքի մասով, թե առհասարակ 30 տարվա ամփոփումը ի վերջո պետք է տեղի ունենա։ Դուք էլ եք նշում, որ վերջապես, հատկապես հաշվի առնելով Նիկոլ Փաշինյանի վերջին ուղերձը, իշխանությունը հասկացել է, թե ում հետ գործ ունի, նկատի ունեմ մեր ռազմավարական դաշնակցին, քաղաքագիտական վերլուծական շրջանակները այս մասին վերջին 3 տարիներին հատկապես բազմիցս բարձրաձայնում են, բայց մենք արդյոք ռիսկերը հաշվի ենք առնում, Լարսի անցակետ, գազ ռուսական, էլ չեմ ասում Ռուսաստանի կողմից պատերազմի հրահրում, այսինքն Կրեմլը չի կարող մարսել այս գործողությունները, 3 միլիոնանոց համայնքը մատնանշել, գիտեք, սրանք գործիքներ են, որ Ռուսաստանի Դաշնությունը կիրառելու է մեր դեմ, իսկ ով ասաց որ հեշտ է լինելու։ Ես դեռևս ամիսներ առաջ ժողովրդին նախապատրաստել եմ այս իրավիճակին, որ հարգելի հայրենակիցներ, մեզ լավորեր չեն սպասվում, այո գուցե գազը փակի Ռուսաստանի Դաշնությունը, այո գուցե տրանսպորտային առևտրային ուղիները արգելափակի, խնդիրներ առաջացնելով մեր գործարարների համար, այո 3 միլիոնանոց հայկական համայնքին այնտեղ կարող է որպես մահակ օգտագործել Հայաստանի Հանրապետության դեմ, բայց կներեք, ի՞նչ եք առաջարկում, Հայաստանի Հանրապետությունում բարձրացնենք Ռուսաստանի Դաշնության դերոշը և Ռուբեն Վարդանյանի դիրքերից, այսպես
հայտարարություններով հանդեսանք, խնդրանքներով հանդեսանք, որ մեզ Թաթարստանի կարգավիճակ շնորհեն, բացառվում է, բացառվում է, այն ինչ որ կարող էր Հայաստանի Հանրապետությունը զիջել, կորցնել, կամ այն ինչով որ կարող էին Հայաստանի Հանրապետությանը վախեցնել եւ ինչ որ զիջումներ կորզել Հայաստանի Հանրապետությունից, արդեն իսկ կորցրել են, խոսք հարցած է, կորցրել են Ռուսաստանի Դաշնության գործուն ջանքերի արդյունքում. Հիմա ինչ պիտի կորցնենք, Սյունիք, Մեղրի, Ջերմուկ, պիտի կրկնվի սեպտեմբեր 13-ի հարձակումը, ադրբեջանական զորքի վերջո պիտի ներխուժի և օկուպացնի Հայաստանի Հանրապետության տարածքների զգալի հատվածը, որպեսզի մենք արթնանանք, ոչ գազը, ոչ հացը, ոչ ռուսական ալյուրն ու ցորենը, ոչ Վլադիմիր Պուտինին սպառնալիքները առավել ևս, մեզ չեն կարող կաշկանդել մեր ինքնիշխանության ու անկախության նվաճման ճանապարհին, իրավանք նվաճման, ինչու եմ ասում նվաճման, որովհետև 90-ական թվականներից, երբ որ Հայաստանի Հանրապետությունը անկախ պետություն էր հռչակվել, այդ անկախությունը երբեք մենք ինքներս չենք զգացել մեր կաշվում։ Բոլոր 3-4 ղեկավարները մինչև 2020 թվականն առնվազն սեպտեմբեր 27-ը ծառայել են Կրեմլի հատուկ ծառայություններին։ Նրանցից ոմանք իրենց կառավարման տարիներին արչի ծառայություն էր մատուցել Ռուսաստանի Դաշնությանը, Գույք պարկի դիմաց զիջելով Հայաստանի Հանրապետության ռազմավարական նշանակություն ունեցող օբյեկտները, նրանցից ոմանք Հայաստանի Հանրապետության ինքնիշխանությունն ու սուվերենությունն են դերել Ռուսաստանի Դաշնության տակ ԵԱՏՄ կոչվող այդ փուչիկ կառույցին միանալով, անվտանգության խնդիրներ էին նրանք լուծում, նրանցից ոմանք բանալին են Արցախի տվել Ռուսաստանի Դաշնությանը և այդ բանալին բացառապես Ռուսաստանի Դաշնության ձեռքում էին տեսնում, նրանցից ոմանք, կոնկրետ Նիկոլ Փաշինյանը, Սիրիա զորքեր էր ուղարկում Ռուսաստանի Դաշնության հետ, դրանով գուցե ինչ-որ առումով Ռուսաստանի Դաշնությանը հրավիրում էր տարածաշրջան Հայաստանի Հանրապետության անվտանգային խնդիրների վրա ուշադրություն դարձնելու, այս քաղաքականությունը հանգեցրեց սրան, վասալային քաղաքականությունը հանգեցրեց սրան, որ Եդինայա Ռասիայի ինչ-որ դուրս պրծուկ պատգամավոր կանգնում և հայտարարում է, որ Հայաստանի Հանրապետությունը իրավունք չունի լինելու անկախ և ինքնիշխան պետություն, թույլ չենք տալու, նա եղել և լինելու է իրենց գուբերնիա։ Նիկոլ Փաշինյանին կհաջողվի Տոկայևների քաղաքական հետույքը պահելուն ուված ջանքերը հանգեցրեցին սրան, երբ որ Նիկոլ Փաշինյանը հապկի մեխանիզմներն էր աշխատեցնում, կաթիլ բերել հանգեցրել այս իրավիճակին, ու փառք Աստծո Հայաստանի Հանրապետության իշխանությունները առաջին դեմքի մակարդակով հիմա արդեն արձանագրում են այն, ինչ ունեն։ Իսկ արդյոք Նիկոլ Փաշինյանին կհաջողվի նվազեցնել կախվածությունը Ռուսաստանից նվազագույն կորուստներով։ Նիկոլ Փաշինյանը այս հարցում պիտի մենակ չլինի։ Նիկոլ Փաշինյանը միայն ոչինչ չի կարող անել։ Հայաստանի Հանրապետության դիտակից քաղաքացիները պարտավոր են կանգնել ոչ թե Նիկոլ Փաշինյանը անձի շուրջ, Հայաստանի Հանրապետության վարչապետի ինստիտուտի շուրջ են պարտավոր համախմբել, ինստիտուտի շուրջ, նորից եմ կրկնում, անձերն էստեղ այլևս անելիք չունեն, իսկ Նիկոլ Փաշինյանը պարտավոր է, սա մի քիչ ժողովրդական լեզվով կասեմ, սա իր խաչն է և պիտի տանի, պիտի պատվով միջև վերջտանի ու Հայաստանի Հանրապետությանն ազատի Ռուսաստանի Դաշնության ճիրաններից, անցավոր Ռուսաստանի Դաշնության ճիրաններից, որը խնդիր է դրել այլևս մեզ ոչնչացնելու, սա արդեն շատ բաց է հայտարարվում։ Կարող եք մատնանշել ռուսական ազդեցությամբ որևէ զարգացած երկիր։ Մտածելու տեղ եք տալիս, շատ բարդ հարց եք իրականում ինձ տալիս։ Ռուսաստանի ազդեցության գոտու երկրներից մի քանիսին կարող եմ մատնանշել, բայց զարգացվածության առումով մի քիչ կասկածում եմ։ Բելոռուս լավագույն օրինակներից մեկը, տոտալ բռնապետական համակարգ, որը դարձել է Պուտինյան ռեժիմի ձեռքին գործիք մահակ կրկին Եվրոպայի գլխին հարվածելու համար, իր տխրահարճակ նախագահով մեկտեղ։ Իդեպ օրինակը, երբ որ բերեցի, հիմա թույլ տվեք այդ օրինակի շուրջ նաև ծավալվել, սրա մասին նաև մեզ բարձրաձայնում են Լուկաշենկոները ժամանակին։ Կհիշեք, բոլորովին
վերջերս ամիսներ առաջ Բելոռուսիայի նախագահ Լուկաշենկոն հայտարարեց, որ Ուդայնի ձենուցը вообще ուր կգնա Հայաստանը, Հայաստանը գնալու տեղ չունի, այսպես թե այնպես գալու է Ռուսաստանի Դաշնության գիրկը։ Չանաչար սխալվում է, Հայաստանի Հանրապետությունը բռնել է անկախության, ինքնիշխանության, սուվերենության ճանապարհը։ Այդ ճանապարհին այո դիտարկել է եվրոպացի դիտորդների տեղակայումը տարածաշրջանում։ Ինչի համար էս Վայնասունը ամբողջ բարձրացելը։ Այդ ճանապարհին այո կարող է դիտարկել նաև ռազմաքաղաքական միավորների միանալ չմիանալու հարցը։ Իհարկե լուծելով հապկից դուրս գալու խնդիրներ առաջին հերթին։ Ռուսաստանի Դաշնության հետ ինչպես կարող է զարգացած որևէ պետություն լինել, հարգելի Արթուր։ Ռուսաստանի Դաշնությունն այն պետությունն է, ով հարաբերությունները խորացնում է Հյուսիսային Կորեայի հետ, ով Հայաստան ուղում է Հյուսիսային Կորեայի ուղությամբ հույսով, որ Հյուսիսային Կորեայի ղեկավարությունը նրան կտրամադրի ինչ որ արկ էր Ուկրաինայում խաղաղ բնակչությանը գնդակահարելու, գնդակոծելու համար։ Չկա այդպիսի պետություն։ Շնորհակալ եմ մեկնաբանությունների համար։ Մեր հեռուստադիտողներին հիշեցնեմ, որ զրուցում էի քաղաքագետ Հարություն Մկրտչյանի հետ, հետևեք մեր աշխատանքին առայժմ։